vas pe շորնակ ենք մեր դասերը հաջորդիվ ես ուզում եմ քննարկել եւս մի քանի թեգեր դրա համար բացենք մեր հին ֆայլը տեսնենք մեր հին ֆայլի արդյունքը բացենք նաեւ տեքստային խմբարկիչով notepad-ով եւ ավելացնենք notepad-ի մեջ ինչ որ մի տեքստ օրինակ հենց տեքստ բառը հիշացնենք եւ համոզենք որ տեքստ բառը գտնվում է մեր անցած բառակապակցության կողքին այսինքն hello world-ի կողքին հիշացնենք այս տեքստ բառը ներքևի տող մեր notepad խմբարկիչում եւ համոզվենք եւ տեսնենք որ browser-ի մեջ տեքստը չի իջնում ներքև եթե նույնիսկ մենք այստեղ մի քանի անգամ իջացնենք ներքև ապա կհամոզվենք որ այստեղ ոչ մի բան տեղի չի ունենա եթե ուզում ենք տեքստը իջնի մի տող ներքև դրա համար մենք պետքա տեղադրենք համապատասխան թեգը հիշացնենք եւ փորձենք web browser-ի մեջ մենք տեսանք որ տեքստը BR-ի միջոցով իջավ մի տող ներքև եթե մենք տեքստը դնենք նույն տողի վրա ինչ որ մեր անցած բառակապակցություններ եւ հիշացնենք մենք կտեսնենք որ տեքստը նույն ձև իջնում է ներքև VR-ի շնորհիվ եկեք VR-ը copy paste անենք եւ տեսնենք որ 3 հատ VR դնելու դեպքում տեքստը 3 տող իջնի ներքև 1 2 եւ 3 Սա BR-ի հնարավորություններն էր։ Եկեք տեքստին նաև տանք շեղատարություն։ Դա կատարվում է i tag-ի միջոցով։ i սկզբում եւ i tag-ը դնում ենք նաև վերջում։ Հիշացնում ենք Եվ տեսնում ենք, որ տեքստը դառնում է շեղատար։ Հաջորդիվ եկեք նայենք տեքստի տակից գծի հնարավորությունը։ Դրա համար ավելացնում ենք U tag-ը եւ վերջում փակում ենք տեքստը։ Եկեք տեքստ 1 դնենք եւ տեքստ 2 այստեղ եւ խնդրում եմ մտածեք տեքստ 1-ը կլինի ընդգծված թե տեքստ 2-ը կլինի ընդգծված թե տեքստ 1-ը եւ տեքստ 2-ը երկուսն էլ կլինեն ընդգծված Հարցի պատասխանն է միայն տեքստ 1-ը քանի որ U tag-ը փակվում է այստեղ Ես հիշում եմ, լավ պատկերացնում եք այս մասը, թեգերի բացվելու եւ փակվելու իմաստը։ Եթե տեքստ 1-ը ուզենանք որ լինի եւ շեղատար եւ ընդգծված, դրա համար մենք կարող ենք այստեղ ավելացնել i tag-ը եւ վերջում փակենք i tag-ը պետք է ուշադիր լինել խորհուրդ չի տրվում հետեւյալ կերպ բացել եւ փակել i tag-ը պետք է թեգերը իրար մեջ ներդրված լինեն սա ներքին թեգը պետք է լինի այսինքն u բացված է եւ u պետք է փակված լինի եւ արտաքին թեգերը դրանք կլինեն i-երը Լավ, եկեք նաև շարունակենք եւ
տեքստ 2-ի հետ մի քիչ աշխատենք։ Փորձենք տեքստ 2-ի TE տառերից հետո թողենք մոտ 10 պրոբլեմ։ Հիշացնենք եւ տեսնում ենք, որ աշխատում է ընդամենը մի պրոբլեմ։ Հիմա եկեք այս խնդիրը լուծենք, որ T-ն լինի edge-ի ձախ կողմում, իսկ X-ն լինի 10 պրոբել ավելի աջ, քան T-ն։ Դրա համար հասարակ պրոբելների փոխարեն պետք է դնենք HTML հատուկ սիմվոլ, որը կոչվում է NBSP։ Մենք տեղադրեցինք NBSP-ն, եկեք տեղադրենք։ Երեք հատ HTML հատուկ սիմվոլ, որը փոխարինում է պրաբելը։ Երեք։ Երեք հատ տեղադրենք և տեսնենք արդյունքը։ Տեսնում ենք, որ 3 հատ պրաբել XT2-ը տեղափոխվեց դեպի աջ։ Այսինքն մեր պրոբելները աշխատեցին, բայց ինչպես ցույց է տալիս երկար տարիների փորձը, եթե մենք օրինակի համար այստեղ NBSP-ից հետո դնենք 1 հատ պրաբել, կտեսնենք հետևյալ արդյունքը։ Առաջի պրոբելը կաշխատի, երկրորդը NBSP-ի միջոցով կաշխատի եւ երրորդը նույնպես կաշխատի, քանի որ NBSP-ից հետո եւս մեկ պրոբել դնելու դեպքում նորից բրաուզերը կաշխատի եւ այդ պրոբելը հաշվի կառնի։ Չորրորդը, հինգերորդը, այստեղ պրոբել կա հասարակ, եւ 6-րդը եւ 7-րդ պրոբելը։ Կստացվի, որ մենք 7 պրոբել ունենք 3 հատ NBSP դնելու շնորհիվ։ Տվյալ խնդրի լուծումը ոչ մի գրքում չկա եւ մենք աշխատանքային փորձի ժամանակ լուծում ենք նմանատիպ խնդիրները ոչ տրադիցիոն ձևով։ Այսինքն, ամեն NBSP-ից հետո եւս մեկ պրոբել թողելով մենք կարող ենք ստանալ արդյունք, որը կլինի 7 NBSP-ի դեպքում։ Հաջորդիվ ես ուզում եմ խոսել pre-tag-ի մասին, որը նախատեսված է նրա համար, որ մենք կարողանանք HTML browser-ին հասկացնել, որ probel-ները եւ enter-ները, հաջորդ տողի անցումը պետք է ընդունվի բրաուզերի կողմից նույն ձևով, ինչ որ մեր խմբարկիչի մեջ է։ Դրա համար հետևյալ ձևով, եթե մենք գրենք մեր կոդը բացված եւ փակված prayer-ի արանքում, մենք կտեսնենք, որ նույն ձևով կարտապատկերվի նաեւ բրաուզերի մեջ։ Այս դասին ես նաև կուզենամ խոսել ատրիբուտների մասին։ Ինչպես գիտենք, մեծի եւ փոքրի նշանի արանքը, գրվածքը կոչվում է tag։ Իսկ եթե մենք գրենք հետեւյալ սինտաքսով bg color հավասարը green, մենք body tag-ին կարող ենք ավելացնել bg color-ը, որը իրեն ավելյալ ֆունկցիոնալություն է տալիս եւ ավելացնում է մեր edge-ի մարմնին հետեւի ֆոնային գույն background color, green կանաչ։ BG color-ը այս դեպքում հանդիսանում է որպես ատրիբուտ, իսկ green-ը արժեք։ Ուշադրություն դարձրեք, այստեղ tag-ը body-ն է,
BG Color-ը տվյալ tag-ին վերաբերվող ատրիբուտն է, իսկ green-ը տվյալ ատրիբուտի արժեքն է։ Եկեք փորձենք այս կոդը։ Մենք տեսնում ենք, որ մեր edge-ի հետևի ֆոնային գույնը դարձավ կանաչ։ Տեսեք, մի tag-ը կարող է ունենալ մի քանի ատրիբուտ։ Օրինակի համար, այստեղ կարող ենք ավելացնել text ատրիբուտը, որին կարող ենք տալ white, սպիտակ գույն։ Եվ մեր edge-ի բոլոր տեքստերը կդառնան սպիտակ գույն։ Մեր body-ի մեջի բոլոր տեքստերին մենք կարող ենք տալ սպիտակ գույն։ Ուշադրություն դարձրեք, edge-ի հետևի ֆոնային գույնը ուներ default, որը ռուսերեն թարգմանում է «պա ումալչանյու», default գույն, եւ այդ գույնն էր սպիտակ։ Այսինքն, եթե մենք գրենք white, body bg color white, եւ այս տեքստը չգրենք, կստացվի նույն բանը, եթե այս white-ը BG color white-ը չգրենք։ Այսինքն, BG color white-ը հանդիսանում է տվյալ edge-ի default ումալչանյու գույնը։ Եթե մենք գրենք BG color white կամ չգրենք ոչ մի բան, մեր edge-ի հետևի ֆոնային գույնը կլինի սպիտակ։ Եկեք նույն ձև վերափոխենք։ Եվ տեսնենք արդյունքը։ Հուսով եմ ամեն ինչ պարզ էր, եւ շուտով մենք կտեսնենք հաջորդ խնդիրը։